Glory of Prince of Amen. De Supian Hamarko. Ashurva Yev Vosarakyaritsukta, Vosim Mesi, Inchves, Mekorbes, Lusov Ortiner, Christosov Perduvat Ararazner, Betke Bishmarit Janabarek Kaileng, Yevinchke Nishanage, Edevapar, Christonia Bes Abri. Nimbes Naev, Ashurchani Abidaraner, Hakabes Ugas Abidaranich, Եթե մանավանդ հիշենք, որ այն հաժանումները, ըլլանքուրուկներ կամ համարներ, ետքի ավելացումները, հետևաբար ամբողջ շրջան մասանք մեր այսօրվա հասկացողության 16 և 15 գրուպները, ուրեմն ուսուցման ճշմարիտ քրիստոնյա ըլլալու բատկամները, և որևէ դեպ երբեմն բատկամը դժվար է միայն որպես խոսք մեր մտքի մեջ մնա, Հիսուս, ինչպես մանուկներուն մենք պատմություններ կպատմենք, ճշմարտություններ անոնց մեջ նաև բովանդակելով, Հիսուս մեզի արակներով կխոսում, Հիսուս մեզի արակներով կտասնի արագել. Եվ այսօրվա արագին մեջ ա, Հիսուս կպատմե մեծավորի մասին, որ դնդեսն ուներ. Դնդեսը այդ անձն է, կործավարն է, որ ժամանակի ընթացքին ոչ միայն ղեկավար կդառնա այդ աշխատանքներուն, այլ նաև իր մեծավորին, ուրեմն համարադու կլա և անոր վստահությունը կշահի, այն աստիճան, որ մեծավոր ամեն կործ անոր կվստահի, գիտնալով որ անկաճիշտը պիտի կատարի. Եվ այս մեծադունը, ուրեմն վստահած այս դնդեսին, հանգած կլսե, որ այս դնդեսը ժամանակի ընթացքին սկսած է չարաշահումներ ընել իր հաշվին։ Եվ ինչպես ոյ մեկը մեր աշխարհի կյանքի մեջ, գրանչե այս մեծավորը իր պաշտոնյան դնդեսը, և անոր գսե հաշիպներ դուր բարեկամս, որովհետև ասկե հետո այլևս գցատվիս կու պաշտոնել։ Եվ այս դնդեսը գերտա և մտածե, թե ինչ պետք է էլ է, որդեմ այս հանգարձակի ուկա և բադրաստված չեր այս ուրեմն արձագումին։ Հետևապար գմտածե, որ երտամ այն բարդամուրակներ որ գան, այն բարդադերեր որ գան, անոնց նոր բարդամուրակներ կրեմ, և ինչպես օրինակ մեկում գարցնե, թուն ինչ պարտք ունիս, գսե ասենք ասկանթոն սորեմ, անոր գեսն կրեսնեմ ունով։ Միշին գսե ինչ պարտք ունիս, գսե ասկան լիտր յուղ, անալ կբախսեցնե, և այսպես քանի մտեղեր բախսեցնելով, գմտածե, որ աբակային, կոնե այս մարդիկը որոնց, թե ոչ իր կրբանեն, այլ մի ձևորին շահեն, ուրեմն ձևովը փարիկ մրազեր, աբակային գրնան անոնք իրեն աշխատանքը կամ փամը տալ անոր փոխարեն։ Մեծավորը գլսե այս դնդեսին այս խորամտությունը, և իսե մեծավորը կովեց դնդեսը իր այս հնարամտության մեջ, ոմանք այս արագին իշ այսերի գենան, և նկարձեմ, որ Քրիստոս մեզի պատկան ուդա չարին, նութին, խապեպայոյին նման ըլլը, միստեր պետք է շարնակությունը գարտալ արագին, և դեսնել ապողշությունը, թե ինչ ըսել ուզե այս արագով Հիսուս մեզի։ Եվ շարնակության մեջ կդեսնենք, թե Հիսուս ինչպես գսե, ցեզի եթե գսե դրվեցավ այս աշխարհի մեջ ժամանակավորը, և այդ ժամանակավոր նյութին համար մենք ինչքան աշխատանք և չենք կթափենք, սակայն այդ ժամանակավոր աշխատանք ենք կարևորը հավիտենականին համար միջոց ստեղծել է, այսինքն իր վերջավորության արագին նսե, մարդ չի գրնար երկու դիրոց ծառայել, թե նյութին, մամոնային և թե աստուծո,
Martë i vetë që beti ndrëtyunën e irë janë kina marë të irë asë vazë, dhe vetë mi qotë së inë që ajë asë të dunë zara e duha marë. Me këtë polorës, hiqë vërë që ve ollë të ndeshtere në kësire në njerë. Me zi dërvat asë të dunë shë nërë në rovë, me zi dërvat së kënë kovë. Me në shëva në ka vorë, bata së kanë adunën e nga të polorë i qkinë, vorë me në gokë të akorëgjenë. Së gajtë ajtë inçkë, ajtë njëtë, qikër nërë habitë në kanë lëllë, inçë mesë mërë marminë habitë në kanë që. Së gajtë ajtë njëtë, dhe ajtë marminë, me kërënë po këta korëgjën, habitë në kanin hamarë. Jetë njëtin hamarë, me ajtë kanë ushati vidë lëllë, dhe vjetë ushati që lëllë, dhe të vajanën, kire kërë bidi batë që vinë, Hele vapar havadar havide na garin amar inçkan yeve saraver ıskuş vetker lan mana van por men koçvaten ıllalu luso gortiner. Aşmaha küçül çani sireniner olori şamar ağotki hogumi hat kabes şamana karşın çanmene. Aydı sevçi var merdankin manatsiyal orerun çek ağoter gam çek hogar. Sagan hat kabes aş sürçanı. Vor mezi merna hayrere sevom bizdik canabar ortutum razem. Vor men koke gani masto. Konarutyan yepemen latsol yem yepemen konarelov yem dunertenelov. Aslında açe bagadelov. Makrenk mer bokinere. Makrenk ye badrasenk oder Çiğir nar mer hokuyum met yev çarı yev parin miye zamana geçtir. Gam megun zaran bilir lan gam düşün. Mer hokko horan nereye devapa? Ur asfalt betke takavore. Ur parin betke takavore. Ur luysu betke takavore. Betke makren nahtan anga kalı yev takavore. Takavore lan horan nerenler. Bahut aşırçanın hele vapar, men kuzen kvör poloruz miyasin, ahoten garasvat, vör mezi uj yev karagutyun da. Uj yev karagutyun da aykan vör mezmi amem mege, ir unetsat kaçı, kaç apar, gere, mişkit nalo vör, Kristos men kohkine, at kaçin het miyasin mezi kaçagice, at kaçin het miyasin mezi zoragice, որպեսի մենք կարողանանք ոչ միայն մեր գյանքին ամեն մեկուս կողքոտաները բարձրանան, բարձրանան առանց նկարանալու միս հավատալով Հիսուսի անմահության, միս հավատալով, որ խաչի եդին, չարչարանքի եդին, և նույնիսկ մահվան եդին, գա լուսավոր հարությունը, գա աստուծո թագավորությունը, որուն բոլորսալ որպես լուսով որդիներ և զավակներ գփորձենք առաջանալ, գփորձենք բարձրանալ, մինչև հավիտենականության հաղթանակը այս կյանքին մեջ և այս կյանքեն անգով։ Այնպես որ մեր աղոտներուն և մեր բախքերու մեջ, ինչով որ մենք բախք կբահենք, ինչ նպատակով որ կբահենք, աստվածությունների են է մեր ժողովությունները և մենք ըսկանք մեր հոգիներուն մեջ, որ մենք մաքրված կերպով, գամած գամած, գատիլ առ գատիլ, առաջ կերտանք թիմավորելու մեր Քրիստոսի հրաշապար հարությունը, ամեն։